Պահանջատար են Ալավերդու Սայատնովայի անվան համար ու ավագ դպրոցի աշակերտները, ովքեր նախքան 1915 թվականի անմեղ զոհերի 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումն սկսելը, զոհերի հիշատակը ոգևորեցին Ալավերդու հոգևոր հովվի հետ միասին աղոթքով։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսս է արքայությունքո, Եղիցի տանքո, որպես երկինս և երկրի, ըսած մեր հանապազոր, ուր մեզ այսօր, և թող մեզ պատիս մեզ, որպես և մենք քողում մերոց պատապանած, և մի տան իրս մեզի փոխություն, այլ փրկյած մեզի չալել, Զիքո արքայություն և զորություն և պարդ Հավիտյանս ամեն, հիշատակ նարդարոց խորտության եղեցին։ 20-րդ տարի ամենամեծ ոչռագործությանը զոհ դարձած նահատակների հիշատակին նվիրված միջոցառմանը ներկա հյուրերը լսեցին նաև հանրահայտ Ավե Մարիա երգը 12-րդ դասարանի աշակերտուհի Փիրուզ Երիցյանի կատարմամբ։ Աշակերտները հիշատակեցին 1915 թվականի ցեղասպանության զոհը դարձած մի շարք մտավորականների անուններ, գլուխ խոնարեցին այն մարդկանց առաջ, ովքեր այս կամ այն կերպ օգնել են հայերին փրկվելու երիտ թուրքերի սրից։ Յոհանես Լեփսյուս, Հենրի Մորգենթալ, Ջեյմս Բրայս, Արնոլդ Թոյմբի, Ռոմեն Ռոլան, Անատոլ Ֆրանց, Ֆրիտյոֆ Նանսեն, Մաքսիմ Գորկի։ Բազմաթիվ թուրքեր չեն ուզում ընդունել ցեղասպանության փաստը, սակայն եթե ուշադիր լսենք այդ մարդկանց, կհասկանանք, որ նրանց դիրքորոշման պատճառն այն է, որ նրանք պարզապես չեն ուզում հավատալ, որ իրենց նախնիները ընդունակ էին նման արարքի։ Միջոցառման աշակերտները հիշատակեցին նաև հայոց հարցի շուրջ մեծ գործունեություն ծավալած լրագրող Հրան Տինքի անունը։ Սիրում եմ թուրքերին, որ հայ է, բայց ծնվել է Թուրքիայում, ուստի նաև թուրքասրալության մի մասնիկն է ու չի ցանկանում փախչել։ Հայոց ցեղասպանության հարցում հակադրված լինելով Թուրքիայի պաշտոնական տեսակետին, ըստ որի դեղի ունեցածը պատերազմական ժամանակների հետևանք է և ոչ թե նպատակային կոտորած, դինքը բազմությունից հալածվել է։ 2005 թվականին դատապարտվել է 6-ամսյա պայմանական ազատազրկման։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։